Բարեւ սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկլուսի Պոսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է թուրքագետ Հակոբ Չաքրյանը, շնորհակալություն Հակոբ։ Բնականաբար պիտի հարցնենք Թուրքիայում տեղ ունեցող իրադարձությունների մասին, ընդհանրապես ինչով եք բացատրում Թուրքիայի եւ Քրդստանի բանվորական կուսակցության միջև հակամարտության վերսկսումը։ Այդ հակամարտությունն ըստ երևույթին հունիսի 7-ին դրույթներ արդյունքներով պետք է պայմանավորել։ Էրդողանը բոլոր հույսերն ուներ, որ իր կուսակցությունը ոչ միայն միանձնյա իշխանություն կապահովի խորհրդարանում, այլև կստանա պատգամավորական դեղերի 2/3 և ինքը կդառնա նախագահ Թուրքիայում, կհաստատի լիարժեք նախագահական համակարգը։ Այդ բանը, որ տեղի չունեցավ, նա սկսեց մեղադրել ժողովուրդների դեմոկրատական կուսակցությանը այն բանի համար, որ կարողացավ հաղթահարել 10%-անոց պատնեշը, 6 միլիոնից ավելի ձայն ստացել։ Եթե չհաղթահարեր, ինչ էր լինել, եթե ասեք 9.9% ձայն ստանար, այդ ձայներին համապատասխան պատգամավորական տեղերի Արիուձի Բաշինը, որպես հաղթող կուսակցություն, արտարտինը բարգավաճում կուսակցություններ անցնելու, նա գոնը 276 տեղ, մի քիչ ավելի կապահովեր և կուսակցությունը կմնար իշխանության գլուխ։ Ընդդրումներից 2 օր հետո պիտի դեր կառավարություն կազմավորվեր և այլն, Էրդողան ասաց, որ ըստ երևույթին նոր ընդդրումներ կնշանակվեն, կոալիցիոն կառավարություն չի կազմավորվի։ Ինչու չկազմավորվեց, օրինակ, որտեղ ինքը չի ուզում քեմալականների հետ միասին կամ չի իրեն։ Դե գիտեք ինչ է, 15 օր բանակցություններ են վարել, սրանք անգեղծ օր են ուզում էին կառավարություն կազմել, բայց մնայուն լինի, ոչ թե նախընտրական կառավարություն, 15 օր հետո միայն բանակցությունները վարելուց հետո Դավթոլին վերջին հանդիպմանը ասել էր Կլիչդարովին, թե մենք ուզում ենք ժամանակավոր կառավարություն կազմել, որպեսզի ընդդրումներ կազմակերպեն, Կլիչդարովն արդեն դրանից հետո կտրականապես մերժել է, բացատրելով, որ երկրի առջև կան շատ բարդ խնդիրներ, տնտեսական, քաղաքական, ընդ որում այդ քաղաքական խնդիրները ներքին և արտաքին են։ Ներքինը պայմանավորված է երկրում տիրող քաոսային իրավիճակի հետ կապված ըստ ՊԿԿ-ի մարդիկների հետ կրիվների մեջ են մտնում, քուրդ բնակչության համատարած դժգոհության հետ, դե գիտեք, վերջին շրջանում նրանք որոշ նահանգներում երկրի հատկապես հարավարևելյան ինքնակառավարման համակարգեր էին հաստատել, իրենք էին վերահսկում այդ քաղաքներում, հատկապես Գավառներում, ավելի շուտ ասենք, Դիարբեքիրի, Շիրնակի, Բատմանի, Արքյարի Գավառներում։ Խնդիրներ կան նաև այս Իրաքշամ իսլամական պետության կազմակերպության հետ։ Հունիսի 7-8-ին, երբ ամերիկյան պատվիրակությունները եկել Վաշինգտոնից և սրանք համաձայնել էին ինջերլիքը տրամադրել ամերիկացիներին, որից անմիջապես հետո այս ջիհադականները Թուրքիայում պատերազմ էին հայտարարել և սահմանին 3 զինվորի վրա էին արձակվել, մեկը մահացել էր, վերջերս մեկին էլ են սպանել։ Սա էլ պատասխանն էր այն բանի, որ թուրքական ռազմական ինքնաթիռները սրանց 3 օր առաջ կարծեմ ջիհադական կոալիցիայի ուժերի հետ այս ԸՇԴ-ի դիրքերն էին ռմբակոծել։ Պրոբլեմներ ունին արևմուտքի հետ, քանի որ դիմադրում էր արևմուտքի պահանջիկները միանալու կոալիցիոն ուժերին, երբ Վաշինգտոնից հայտարարություն արեցին, որ մենք թուրքերի հետ պայմանավորվել ենք ոչ թե ՊԿԿ-ի դեմ ռազմական գործողություններ իրականացնելու, ԸՇԴ-ի դեմ գործողությունների դիմելու հարցում, և արտգործնախարարությունը իր ուր աշխարհի սուտ խոսեց, թե ամերիկացիները համաձայն են, որ մենք ՊԿԿ-ի դիրքերը ռմբակոծենք, թե երկրի ներսում, թե Կանդիլում, թե Կանդիլի գիտեք հյուսիսային Իրաքում է գտնվում, որտեղ ՊԿԿ-ի ճամբարներն են, կենտրոնակայանն է փաստորեն այդ սարը, որից հետո ամերիկացիները հերկեցին, որ դա սուտ է, մենք այդպես պայմանավորված չենք, մենք ձեռք ենք բերել, միմիայն
ես ԻՇԻԴ-ի հարցում եւ խորհուրդ չենք տալիս ռմբագործել ՊԵԴ-ի։ Այդ ՊԵԴ-ն էլ ՊԿԿ-ի սիրիական թևն է, հուսային հուսարևելյան Սիրիայում քրդական դիրքերը, քրդերի դիրքերը։ Հենց այդ դատարեցրել են, բայց ՊԿԿ-ի հարցում չեն զիջում։ Որտեղ ՊԿԿ-ն էլ գիտեք պատասխան գործողությունների է դնում, գիրակերը ըստ պաշտոնական տվյալների բանում Դալիջայում Հակյարի վիլայեթում գտնվում Իրաքի Իրան սահմանի միացման գետում հայտնահանգը ըստ պաշտոնական տվյալների 16 զինվորական իսկ 3 զոհվել է թեև որոշ տվյալները 30-ից անց 31 են ասում 34 են ասում եւ իրադասականը չի թվում որտեղ այդ միջադեպից մի միայն 26 ժամ հետո երբ երկրը ծնցվել է Ռոյտեր աշխարհին հայտնել աշխարհնել է ծնցել որպես թեժլուր որոշ հրստակարաններ հաղորդումներ ընդդել տվել են եւ սրանք զինված ժողովի գլխավոր штаբը ոչ մի հայտարարություն չի արել միայն 26 ժամ հետո հայտարարեցին որ 16 զինվոր է մահացել դա երեկել դերի մոտ հա բանը հա դրում 13 ոստիկան դրանց անմիջապես դեռ 1 ոստիկան դերսիմում մեկն էլ մարտինում փաստորեն 15 զոհ դառնալով ընտրություններին հա այդ հարաբերական անհաջողությունը հա Էրդողանի կուսակցության արդյոք պայմանավորված չէ նրանով որ Դավթողլուն այդ պիսի խարիզմատիկ եւ այդպիսի խիստ ֆիգուրա չէ ինչպես Էրդողանը եւ նա է տապալել այդպես ասած այդ ընտրությունները չեմ կարծում որտեվ այդ ընտրություններին Դավթողլուն զուգահեռ Էրդողանը ինչ որ դպրոցի, հիվանդանոցի, բացում կատարելու պատրվակով ամբողջ Թուրքիայի նահանգներով միտիկներ կազմակերպեց եւ ընդրողներից պահանջեց, որ իր կուսակցությամբ օգտին քվեարկեն։ Ինքը պաստորեն գերազանցելով սահմանադրական լիազորություններն արել, դա սահմանադրության խախտում է։ Երկրի նախագահը ընդրաշավին չի մասնակցում։ Դա միակ երևույթը չէ, օրինակ եթե Կılıçdaroğlu-ն չի հաջողվել կոալիցիոն կառավարություն կազմել, նա հանձնարարական է գնում, հանձնում է Էրդողանին, Էրդողանը ըստ կանոնադրության նույն պարտականությունը պետք է հանձնարարեր երկրորդ ձայների քանակով երկրորդ տեղը դուրս եկած կուսակցության, այսինքն ժողովրդի հանրապետական կուսակցության նախագահ Քեմալ Կılıçdaroğlu-ին։ Եվ երբ այդ մասին հիշեցրին, ասած նրանք ովքեր Սպիտակ պալատը կոչում է դիր նոր կառուցած պալատը ճանապարհը չգիտեն իմ Սպիտակ պալատի ես դրան բան այդպես անհանգստական չեմ դա լավ հետևաբար հա մինչև նոյեմբերի 1-ը մինչև այդ արտահերտ ընտրությունները այս ամենը շարունակվել է այստեղ երկու տարբերակ կա հիմա Էրդողանը ըստ հերոստատեսությունների թուրքական ամեն գրեթե ամեն օր հարցազրույցեր անցկացնում Եթե հարցախույզերի արդյունքները դրական դուրս չգան, ապա հնարավոր է, որ այս քաոսային իրավիճակի անկայունության պատճառով ընդրկումները հետաձգվեն, քանի որ Դավթողլուն էլ կառավարությունը կազմել թե գուշ ժամանակավոր, նա միաժամանակ էլի կմնա, այսինքն չունենալով այդ իրավունքը Էրդողանի կուսակցությունը էլի միազնիա մնալու է իշխանության ռեգին։ Երկրորդ տարբերակը այս քաոսային իրավիճակը սայր արևելյան եւ արևելյան շրջաններում ստեղծում է, որբիսի խանգարի քուրդ ընդրողների մասնակցությունը ընդրություններին։ Այդ դեպքում ժողովրդների դեմոկրատական կուսակցությունը իր ձայների համապատասխան քանակ չի ապահովի, 10%-ով պատնեշի չի հաղթահարի։ Եվ նրա ստացած այդ 9% կամ 8% ինչ կան, որը համար 8%-ն համապատասխան պատգամավորական տեղերը կանցնեն Էրդողանի կուսակցության եւ նրա կուսակցությունը մեծամասնություն մեծամասնությամբ կպահպանի միազնային իշխանությունը։ Այս հաշվարկներն է անում, բայց հավանաբար չարաչար սխալվում է, որտեղ առաջ երբ զինվորականները են զոհվում, ծնողները ասում են, որ էլի ունեն երեխա, նրանք էլ նրանց էլ գուղարգեն բանակ, իսկ հիմա գիտեք ինչ են ասում։ Զոհվածներից մեկի քույրը ասել էր, որ նա իմ եղբայրն էր, զոհվեց, դուք ելնում ասում եք Երանի ձեզ,
նահատակի ազգականներ ենք դարձել, եթե դուք էլ ուզում երանության հասնել, ուղարկի ձեր տղային թող գնա զոհվի, դուք էլ երանության հասնել։ Այսինքն չեն ուզում կռվում է, ՊԿԿ-ի դեմ չեմ ուզում կռվում, հա, ժողովուրդը չի ուզում։ Չէ, ուղղակի այդ խոսակցություններից են զզվել։ Էրդողանը, օրինակ, զոհվածների մայրերի հետ հանդիպմանը ելնում, նոր է թաղել որդուն, ասում է Երանի ձեզ, որ դուք նահատակի մայր եք դարձել։ Այդ գիտեք ինչ է ասում, որ անում գրված է, որ նահատակը 7-րդ երկինք է բարձրանում, դրախտի լոժան ասենք, Մուհամմեդի բանի հետ միասին, նաև մայրնել է այնտեղ տեղ ունենում։ Հա, հասկանալի է։ Դրա համար Երանի ձեզ է ասում, բայց այդ մարդիկ ինչ Երանի որդուն են կորցրել։ Դուք այսինքն ելնում եք այն կանխավարկածից, որ ընտրությունները քիչ թե շատ արդար են անցնելու, այսինքն մեզ հայաստանցիների մոտ հարց է առաջանում, այնտեղ չեն կարող ընտրությունները կեղծել։ Դե որոշ չափով անում են, օրինակ նախավերջին ընտրությունների ժամանակ այդ էլեկտրոցանց իբր կատու էր մտել, կարճ միացում էր դվել, քաղաքներից մեկում լույսերը հանգել էին։ Ծանոթ բան է, հա։ Ասել էին ընդրդիններից առաջ Դեմիրտաշը, այդ ժողովրդների դեմոկրատական ժողովը, շատ համակրել է անձնավորդին, ասաց, ես իմ ընդրողներից պահանջում եմ փայտ վերցնել, գնալ այդ էլեկտրոէդ, ինչ են ասում, պաշտման կետերում, պաշտի ցանցերում, պահականները հանգարց կադումատը չմոտենա, որտեղ նորից կարող են լույսեր հանգել քաղաքներում, անում էլ են, բայց ըստ երևույթին մեր մասշտաբի չէ։ Հետո մի բան էլ ասեմ, օրինակ զինծառայողները չեն կվիարկում, սպաները կվիարկում են, բայց շարքայինները, այսինքն դե բանը, տասնապետ, սերժանտի վայրին նրանք չեն կվիարկում, որովհետև հրամանի տակ են։ Այսինքն հրամանատարը, եթե կարգադրի, նա չի կարող, պիտի գնան հրամանատարի ասածով։ Այդ ռեսուրսը հետևաբար իշխանություն չունի։ Չէ, դա նա չի կարող կվիարկել, զինվորականը իրավունք չունի, երկու տարի ծառայում է, մեկս տարի է հիմա, մեկս տարի ծառայում է, չպետք է կվիարկել։ Լավ, քրդերը ՊԿԿ-ն ինչ է ուզում, պետություն է ուզում ստեղծի։ ՊԿԿ-ն ուզում է, որ այս հարցը լուծվի։ Էրդողանը, դե գիտեք, 2011-ին կարգավորման գործընթացը սկսնավորեց, անընդհատ խոսում էին, սկզբում այդ գործընթացը կոչվում էր քրդական հարցի կարգավորման գործընթաց, հետո քրդական հարցը առանցից անեցին կարգավորման գործընթաց, բայց ոչ Էրդողանն է ասում, ինչ է իրենց ներկայացնում այդ կարգավորման գործընթացը, ոչ էլ քրդերն են բացահայտ ասում, թե ինչ են ուզում։ Ասում են ինքնակառավարման մարմինների լիազորությունների ընդլայնում։ Դե այդ լիազորությունների ընդլայնումը նշանակում է նախապատրաստվել ապագա ինքնավարության, որովհետև Հյուսիսային Իրաքում արդեն դեֆակտո քրդական պետություն գոյություն ունի, դե գիտեք, պարլամենտ ունի, կառավարություն ունի, բանակ ունի, դրոշը ունի, նույնը կրկնվում է Հյուսիսային Սիրիայում, եթե այստեղ այս երկու պետությունները լիարժեք արդեն կարգավորվեն ու անկախություն էլ հռչակեն, դա ենթադրելի է, որ ամբողջապես սահմանագից թուրքական Քրդստանի բնակչությանը ոտքի կհանի։ Չէ, նրանք որտեղ են ուզում պետություն ստեղծել, Իրաքում, Սիրիայում, թե ստեղ, Արարատ լեռան մոտ, այսպես ասած։ Դե իրենց ախորժակը մեծ է, բայց ստնդական շրջանում հավանաբար ոչ թե պետությունը, Թուրքիայում հավանաբար ինքնավարություն։ Եվ հյուսիսարևելյան շրջաններում, այնտեղ որտեղ բացարձակ մեծամասնություն են կազմում, օրինակ Հակկյարին բացարձակ մեծամասնություն են կազմում, Դիարբեկրում բացարձակ մեծամասնություն, հարևան բաներում, վիլայետներում նույնպես բացարձակ մեծամասնություն, մինչև Իրանի սահման։ Կարծում եմ ագենտիվ են կազմում, նույնիսկ Էրզրումում ես կարծում էի, որ Էրզրումը Թուրքիայի թուրքական միջնաբերդ էր համարվում առաջ, հիմա Էրզրումում էլ ագին քուրդ բնակչություն կա, որտեղ այս ժողովրդների դեմոկրատական կուսակցությունը Էրզրումից էլ շատ ձայն հավաքեց և Ստամբուլից էլ ահագին ձայն հավաքեց։ Դուք հավասարության նշան դնում եք ՊԿԿ-ի և այդ կուսակցության միջև։ Ոչ, դե ուղղակի գիտեք ինչ, այս խնդիրը լուծումը Թուրքիան ինչ է ենթադրում, ինչ է պահանջում, որ բախումներ չլնեն ՊԿԿ-ն հրաժարվի զինված պայքարից։ Դրա համար ինչ է պետք, նախ քրդերի սահմանադրական իրավունքները պետք է տալ, եթե մարդիկ ուզում են մայրենի լեզվով կրթություն ստանան, դա պետք է տալ,
Հետո այս ՊԿԿ-ին հնարավորություն տալ, որ քաղաքական դաշտում օրինական գործունեություն ծավալի, այսինքն զինված պայքարը փոխարինվի քաղաքական պայքարով։ Այդ դեպքում արդեն խորհրդարան գոյություն ունի, կմտնի այս կուսակցության մուտքը, այս ժողովրդների դեմոկրատական իրականում եւ քրդերի բնակչության առմամբ եւ այդ քրդական կազմակերպությունը ՊԿԿ-ին էլ պետք է ձեռնդ լինի, որտեղ նրանց չես կարող արգելել, լեգալ ձայն է ստացել, ճիշտ է, միայն քրդերի չի ստացել այդ կուսակցությունը եւ ինքը, չնայած Էրդողանի, Դավթոլի բնդումներին, բոլորովին մի զուտ քրդական կուսակցություն չի, թուրքերը էլ կան կազմում։ Դա հայ պատգամավորել է։ Հայ պատգամավորել կա, Իզմիրում հսկայական ձայները հավաքել, Ստամբուլում դեռ քուրդ բնակչություն շատ է, բայց միայն քրդերը չեն դվել, ընդ որում Բեշիկտաշ թաղամասը ունևորների թաղամասը համարվում, հիմնականում կեմալիստ էին, և այդ թաղամասում հսկայական ձայներ էր հավաքել այս կուսակցությունը, դա նշանակում է, որ թուրքերն էին գալիս, ընդ որում այդ Գեզիի դեպքերը հիշում եք, Գեզիի դիմադրության շարժման ակտիվիստներն են նպաստել, որ այս կուսակցությունը թուրքերի ձայներ հավաքի, այսինքն քրդական չի կարելի անվանել։ Ում է ձեռնտու քրդական պետություն, որևէ տեղ քրդական պետության ստեղծումը։ Ես զրուցել եմ, հա, մեր մասնագետներից մեկի հետ, ինքը ասաց ոչ մեկին ձեռնտու չի բացի Իսրայելից, այդպես է։ Դե չեմ կարծում նա Իսրայելին, այսինքն գուցե ձեռնտը լինի, բայց Իսրայելը չեմ կարծում, որ քրդական պետության հույսին է, բայց կա ժողովուրդ, կա բնակչություն, օրինակ Հուսայնի Իրաքում դուք չեք կարող նորից ասել, որ դե լավ ես կան ձեր բրումներից հրաժարվեք, դեռ 91 թվականից այսպիսի կարգավիճակ ունի, եթե հիշում եք, երբ թրիչ կազերս կոդի հայտարարվեց, հիմնա այս հիմքերը, այս Հուսայն Իրաքի Քուրդիստանի շրջանը, դեռ 91-ին է դրվել, նույնն էլ հիմա Սիրիա, մարդիկ այդ ջիհադականների դեմ արյան գնով որոշ քաղաքներ ազատել են, դեմոկրատական կարգեր են հաստատել, քաղաքային խորհուրդ, որտեղ որ գրավում են, քաղաքային խորհուրդ են ստեղծում, այնտեղ բոլոր էթնիկ հմբավորումներից ներկայացուցիչներ են ընդգրկվում, այսինքն դժգոհ չեն, փախչում են այդ ջիհադականների ենթակայության դակ գտնվող շրջանից, քաղաքներից, գալիս են այս կողմ, ինչ են գալիս, նույնն էլ Թուրքիա, օրինակ Թուրքիա 1925 թվականին Շեյխ Սայդի Աբստամբուլն էր տեղ ունեցել, Էդորվանից քրդերենի օգտագործումը հրապարակայնորեն արգելված էր, օրինակ մայրը ունեն, չէ՞, մայրը փոցում երեխա հետ որ խոսի քրդերը, իսկ ինձ էր պատալում էին, օրենքով արգելված, Դիարբեքիրում արգելված է քրդերը, հիմա չէ արդեն, դե չեն կարողանում արդեն արգելել, բանաբանից անցել, բայց 90 տարի քրդերենի, քրդերեն խոսելը հրապարակայնորեն արգելված է։ Իսլամական պետությունը այս ամենի մեջ ինչ դեր է խաղում։ Իսլամական պետությունը ըստ երևույթին պետք է Սիրիայում Բաշար Ասադին տապալու դեր պետք է կատարեր։ Եթե հիշում եք Մոսուլը, ու Իրաքում Բաղդադի վարչակարգին ճնշման տակ վերցնել, երբ Իրաքում Մոսուլը գրավեց ես կազմակերպությունը, ամերկացները ձգտում չանեցին, եթե շարժվեց են հարավ դեպի Բաղդադ, նույն վայրագություններն էին անում, էլի ձեն չանեցին, Սիրիայում Հալեբ շարժվեց են, գրավեցին, ձգտում չանեցին, երբ հակազդեցություն ցուցաբերեցին այս ջիհադականներին, այն ժամանակ որ Հուսայն, երբ Իրաքում շարժվեցին Էրբիլի վրա, Քուրդստան շրջանի մայրաքաղաք, իսկ Սիրիայում էլ շարժվեցին բանի, Կոբանիի վրա, քրդական կենտրոն, պաստորանի թրմբագործությունները, որ ասում են 20 տարի կտևի ես պայքարը և այլ, նպատակ չի հետապնդում նրանց իսպար արմադախիլ անելու, նպատակ չի հետապնդում, այս թրմբագործություններով ամերկացները այս ջիհադականներին ուղղորդում են, թե որ ուղղությամբ պետք է շարժվեն քրդական շրջաններին, ձեռք չտալ, սա է ինձ իմք է տալիս ենթադրելու, որ ունեն քրդական ծրագիր, Մերձավոր Միջին Արևելքում քրդերը ասորիների հետ թերևս միակ ժողովուրդն է, որ պետություն չունի, իսկ նրանց բնակչությունն էլ մոտավորապես 40 միլիոն կլինի, այսինքն արևմուտքը ծրագիր ունի քրդական պետություն ստեղծի, ամերիկացիները, ամերիկացիները, այսինքն տեսեք, թուրքերը, հա,
ռուսները, ամերիկացիները, իրանցիները բոլորը պայքարում են կամ ասում են, որ պայքարում են իսլամական պետության դեմ, բայց ամեն մեկը դա յուրովի է անում, այսպես ասած։ Դե ամեն մեկը իր շահերին ուզում ծառայեցնել, իրականում չեն պայքարում, դրա դեմ պայքարելու միջոցը ապկեն բարդ չի։ Ֆինանսական աղբյուրները կտրում ես, զենք չես տրամադրում, ինքներեն կկազմալուծվի, կգնան։ Ռուսները, օրինակ, հա, նրանք կռվում են Ասադի, այսպես ասած, կողմից եւ վերջերս հայտարարել են, որ Լաթակիայում բան օթանավակայան են բացելու, այնտեղ, չգիտեմ, գրոհայիններ, ռուսական, այսինքն զինծառայողներ են մտցնելու, որոնք կռվելու են իսլամական պետության։ Դա նախ դա կհաջողվի, թե չէ, եւ արևմուտքի հետ հարաբերությունները Ռուսաստանի այդ պիսով կջերմանան, թե չէ։ Դե չեմ կարծում արևմուտքի հետ Ջերմանա, բայց Ռուսաստանը չեմ էլ կարծում, որ նման պայքարի մտադրություն ունենա, ուղղակի ինքը Լատակիայում ռազմաբազան, այսինքն ռուսական ներկայությունը Սիրիայում պահպանելու ցանկանում։ Հիմնական նպատակը դա է։ Այսինքն ցամաքային օպերացիա ոչ ոք չի իրականացնում այս գերտերությունից ոչ ներդրություններից ոչ մեկը։ Դե այդ ամերիկացները ծերերտուն հաշվարկել են թուրքերի միջոցով անեն, դե թուրքերն էլ այդ ջիհադականների հետ այնքան մոտիկ են, որ 15,000 թուրքիայի քաղաքացի նրանց շարքերում կռվել է, նրանց 10,000-ը վերադարձել են Թուրքիա, վերջերս էլ դա ասեցի քիչ առաջ պատերազմ էին հայտարարել Թուրքիայի դեմ, եթե պատկերացրեք Թուրքիայի մեծ քաղաքներում ահաբեկչական գործողությունները դիմեն, եւ գդիմեն են մահապարտներ ունեն, հետեւաբար շատ վատ, շատ ծանր իրավիճակում կհայտնվի։ Ես կարծում եմ, այս ՊԿԿ-ի հետ հարցերը, եթե անգամ կարգավորվեն, այս անգամ էլ այդ ջիհադականներն են գլուխ բարձրացնելու, եթե թուրքական ինքնատիրները շարունակեն ռմբակոծել նրանց դիրքերը։ Ես այսպեսի բան եմ լսել, գուցե սխալվեմ, դուք կուղեք, որ Օջալանը բանտից, երբ որ նրանք այդ կարգավորման բան էին, հա, սկսել, Օջալանը բանտից ինչ-որ դրական իմպուլսներ էր ուղարկում, թե կարգավորեք, հա, հիմա այլևս այդ իմպուլսները չկան։ Նախ Օջալանի հետ հանդիպումներ չկան, դա միջնորդավորված էր արվում տարբեր մտավորականների, ժողովրդների դեմոկրատական ուսակցության պատվիրակություններ էին ուղարկում այնտեղ, նրանք բերում հաղորդում էին։ Բայց ես չեմ կարծում, որ Օջալանը տիրապետում է իրավիճակին, հիմնականում Կանդիլն է տիրապետում, կենտրոնակայանը այնտեղ է, նրանք տարբեր երկրներ, այսինքն միջազգային մեծ ուժերի հետ նրանք են հարաբերվում, Օջալանը չէ, մեկուսացված է։ Վերջերս, հա, հյուսիսային Իրաք հատուկ գրոհայինները, կարմիր բերետներ, այսպես ասած, դերխուժեցին Թուրքիայի, նրանք հետ կվերադառնան, նրանք ասեցին մենք հետապնդում ենք այդ տերորիստներին, հետ կվերադառնան, թե կմնան այնտեղ։ Չեմ կարծում այնտեղ մնան։ Դեռ երեկես լսում էի, որոշ հեռուստակայանների հաղորդավարուհիներն անգամ մի քիչ կասկածանքով էին վերաբերվում, որ այս զոհերի ազդեցությունը թուլացնելու միտում է հետապնդում, օրինակ մի անգամ ասաց այդ Կիրակյանը, որ հայտարարվեց 16, այսինքն զինվորական ազոխվել, դա մեր ինքնատիրները իբր ռմբակոծել են 1000 չգիտեմ քանի մարդ ՊԿԿ-ական են սպանել, եւ այլն, եւ այլն, դա արի հավատա, այո, այսպիսի բաներ են ասում։ Այսինքն նրանք էլ ցամաքային օպերացիա Թուրքիայի սահմաններից դուրս չեն իրականացնի։ Ովքեր? Թուրքերը։ Դե այդ իրավունքը ունեն, բայց ցամաքային չեմ կարծում։ Եվ ես կասկածում եմ, որ անգերց ասած զորք մտցրած լինի։ Եթե զորք ես մտցնում, եթե Իգդիրի, Հակյարի, գիտեմ ինչ սարերը ՊԿԿ-ականներով լի, դրամաբանական է արդյոք այդ նրանց թողնել մտնել Իրաք, ինչա թե ՊԿԿ որսանք։ Շնորհակալություն Հակոբ հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցներ թուրքագետ Հակոբ Չաքրյանը, մենք վաղը նորից կհանդիպենք, տեսնում։